ով էլ որ ինչ պատճառով չի կամ ժամերգության գնա, գոնե հետևում է։ Ժամերգությունը խոսել ենք կարծեմ սրա մասին, մի տարի առաջ կամ եսին երբ խոսել ենք սրա մասին, բայց ես վերջերս ինձ համար մի ուրիշ բան պարզեցի ժամերգության վերաբերյալ։ Դրա մասին խոսանք, հետո կանցնենք հարցերին։ Ուրեմն մենք որպեսզի ինչ-որ մի միջավայրում, ինչ-որ մի կոլեկտիվի անդամ լինենք կամ յուրացվենք այս կոլեկտիվի կողմից, յուրացվենք, կամ էլ այդ կոլեկտիվի գույնը, այսպես ասենք, հա, այդ կոլեկտիվի հոգեվիճակը, մթնոլորտը, որպեսզի մերը դառնա, մենք է դառնանք այդ կոլեկտիվի մթնոլորտը կամ այդ միջավայրի, մենք նախ բնականաբար դե հաճախակի այդ կոլեկտիվ այցելում ենք, այդ կոլեկտիվի անդամ ենք, աշխատում ենք կամ չգիտեմ, ինչ-որ այդ խմբակցության հետ շփվում ենք եւ դրա գաղափարները ընդունում ենք, դարձնում ենք մերը եւ այս կոլեկտիվի կյանքով մենք սկսում ենք ապրել, եւ մենք դառնում ենք, դե գաղափարները կրում ենք, նրա սկզբունքներն իր կյանքով ենք ապրում եւ այլ եւ կամաց այդ կոլեկտիվը դառնում է մեր միջավայրը եւ մենք նրա անդամն ենք դառնում, մենք այդ գույնը ստանում ենք, ասենց ասած, էլի, կամ սպունգի նման մեր մեջ ենք քաշում են ամեն ինչի միջավայրով, որ այդ կոլեկտիվը կա, թե լավ, թե վատ, իհարկե վատն ավելի հեշտ, քան լավը։ Ուրեմն երբ որ մենք անդրադառնում ենք քրիստոնյայի կյանքին, ինչպես պիտի մենք ապրենք, էլի, ինչ անենք, որ քրիստոնյա լինենք, եւ մենք օրինակ ես շատ հետաքրքիր ձևով զարմանում եմ մեր եկեղեցու հայրեր ինչքան իմաստուն են եղել, որ մեզ տվել են ժամերգությունը, ինչպես լավ գիտեք, ընդհանրական աղոթքի կարգը, որովհետև մարդը գիտեք ուրիշ ճանապարհ չունի գնալու երկինք, եթե ոչ միայն եկեղեցով։ Գիտեք, սրա մասին երևի ասելն էլ գոնե մեր համար ավելորդ հա, որովհետև գիտեք, որ Քրիստոս եկեղեցին հիմնեց, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, մենք էլ այդ մարմնի անդամներն ենք, եւ եկեղեցու մեջ կատարվում են արարողությունները, որոնք որ մարդու փրկությանը համար կարևոր են, մկրտություն, ապաշխարություն, հաղորդություն եւ ամեն հոգեվոր արարք, իհարկե, եթե չկան ծայրահեղ վիճակներ։ Եվ մարդը մկրտվելով գիտենք, որ դառնում է եկեղեցու անդամ, ասել եմ, չգիտեմ, բայց ասեմ, որպեսզի ամեն մեկը, եթե ասել եմ, մի հատ կրկնեմ, որպեսզի ամեն մեկս խորհենք սրա մասին, Եփրեմ, չէ, Հովհաննես Ոսկեբեյանն էլ կամ Եփրեմ Ասորին ասում է եկեղեցու անդամների մեջ կապը հարազատների կապ չի, մերձավորների կապ չի, այլ եկեղեցու հավատացյալների համայնքի մեջ կապը անդամների կապ է, որովհետև մենք Քրիստոսի մարմնի տարբեր անդամներ ենք։ Անդամների կապը, այսինքն այ ոնց են մեր անդամներն իրար հետ կապված, ամբողջությամբ մի աշխատանք կատարելով, ամբողջությամբ մարմին ծառայելով, ամբողջությամբ մարմինն առաջ տալով։ Ուրեմն, եթե այս կապը չկա մեր համայնքում կամ մեր եկեղեցում, մենք բոլորս պիտի գնանք այս կապին։ Պիտի, եթե անդամահատված անդամ ենք, պիտի որդեգրվենք, որովհետև պիտի այդ մարմնի անդամը դառնանք, էլի, որ քրիստոնյա ենք, եկեղեցու անդամ ենք, մկրտված ենք վերջի վերջո։ Եվ ուրեմն սրա մեջ իր ուրույն, եզակի, անփոխարինելի տեղ ունի ժամերգությունը, ժողովուրդ։ Բացի նա, որ ժամերգությանը մենք ընդհանուր հավաքվում ենք մի դարդ ու ցավի համար, ասենց ասած ասունաղոթում ենք, ժամերգությունը անհատին եկեղեցացնում է, հա, այս մի հատ բառ կա, երևի ինձ թվում է, հա, 5
բառը, ինչու։ Օրինակի համար այն սովետական սոցիալիստական հանրապետության ժամանակ ազգային տոներ կային, միջոցառումներ կային, ազատորեր կային եւ բոլոր ժողովուրդը այդ տոները տոնելով, այդ գաղափարախոսությամբ ապրելով այն երեխեքը մանկապարտեզից եւ այլ դպրոցից քիչ բոլոր ժողովուրդը դառնում էր այդ մի մեծ ընտանիքի անդամ եւ մինչեւ հիմա դեռ դա գնում է երկու սերունդ արդեն փոխվում, բայց այս բաները դեռ մարդկանց մեջից դուրս չի գալի։ Պատկերացեք, չեմ ասում դուրս գա կամ դուրս չգա, սա երկրորդական է, չգիտեմ, ճիշտ ասած, բայց սիստեմը այնպեսի կուր ձևով էր մարդուն դարձնում իրանը, որ այս sense երևույթ կա։ Ուրեմն ժամերգությունն էլ եկեղեցու այդ օրվա կյանքն է։ Մենք մեր կյանքն ապրում ենք եւ մեր կյանքը ամեն օր տարբեր է։ Ամեն օր տարբեր կերակուր ենք, ամեն օր տարբեր թեմաների մասին ենք խոսում։ Եթե նույնիսկ նույն թեմայի մասին ենք խոսում, տարբեր ձևով ենք խոսում։ Էլ չասեմ, որ կենսաբանորեն մարդը ինքը որոշակի տարի մեկ փոխվում է ոսկորների, փոխվում է իր ամբողջ կմախքը, փոխվում է իր մաշկը, ամեն ինչը փոխվում է մարդու։ Ամեն օր է փոխվում, ինչպես որ ժողովուրդն ասում է, նույն գետի վրա երկու անգամ չես կարող անցնել։ Գետը գնում է, ժամանակը գնում է։ Եվ մենք այդ կյանքի մեջ ենք, մենք այդ կյանքի բանաստեղծական ասենք, թե լավ, տրոփյուն մասնիկն ենք, հայոց սրտի նման ապրում ենք։ Եվ եկեղեցին էլ ժամերգությամբ ինքն էլ է ամեն օր ապրում։ Այդ ժամերգությունը եկեղեցու այդ խփող սիրտն է, Հայր Գևորգն էր ասում։ Այն նոր հասկացին, երբ ասել, 3 տարի առաջ ասել, նոր հասկանում թեխի ասել։ Ժամերգությունը խփող սիրտն է։ Երբ որ մենք գալիս ենք ժամերգության, մենք այդ եկեղեցու օրով արդեն համենվում ենք, ասենց ասած, տրամադրվում ենք։ Եվ կամաց մեր այն աշխարհիկ օրը ամեն օր տրանսպորտ նստի, լուրեր նայի, եթե նայի, չգիտեմ, ամեն օր այդ միջավայրը, մեր կոլեկտիվ միջավայրը, որ մեզ այն աշխարհիկ խոսք ու զրույցով բան մեկի կյանք տա քննարկում, մեկի հաղորդում, մենք մի հաղորդում քննարկում, մեկը Եվրավիժնա քննարկում եւ այլ, բաներ կան, հա, պիտի քննարկենք, որովհետեւ մեր կյանքն է, մեր հայրենիքն է, մենք էլ այդ կյանքի մի մասն ենք, բայց ըստ եմ մենք քննարկում ենք ամեն օր, իսկ ընդ ամեն օր չկանք, ըստ է ամեն օր կանք, դե եթե մի հատ երեխա, մենք էլ երեխա ենք էլի, եթե մի հատ երեխա հայոց լեզվի դասին գնա, կամ ռուսերի դասին գնա, դե լավ, ֆրանսերի դասին, պարտաճանաչ գնա, ուզած պարտաճանաչ գնա, բայց հայոց լեզվի դասին մեկ ու մեջ գնա։ Բնականաբար հայոց լեզուն իրար կիշնի, շատ է որ հայերի լեզուն է, իսկ ֆրանսերի մեջ ինքը կառաջադիմի։ Նույնն էլ կատարվում է մեր հոգևոր կյանքի մեջ։ Իսկ գալով ժամերգության, դե խնդիր ունենք, որովհետև ժամերգությունը գրաբար է։ Որովհետև մեկ մեծ եկեղեցի են գնում, ժամերգությունը մեզ համար հասկանալի չի այդ բանի պատճառով։ Բայց սա մեր խնդիրն է, սա արդի խնդիր է, սրանից բայց մենք չենք կարող հրաժարվել։ Այսինքն գրաբարից մենք չենք կարող հրաժարվել, կկորցնենք։ Մենք կկորցնենք ժամերգությունը, որովհետև ինչպես որ ամեն մի գրքի թարգմանություն, դա նույն գիրքը չի, դա թարգմանություն է, չէ՞, ուրիշ լեզվից ուրիշ լեզու։ Տեսեք գրաբարը, եթե մենք փոխադրենք, դե գրաբարը թարգմանություն չի, մենք ինչ-որ մի բան կորցնելու ենք, անպայման կորցնելու ենք։ Ուղղակի ստե մնում է մի պարզ եւ շատ հեշտ աշխատանք, որ մենք պետք է տանենք։ Մենք սովորենք գրաբար լեզուն, լսելով, կարդալով, ուղղագրությունը իմանալով։ Գրաբարը շատ բարդ լեզու չի ինքն ըստ ինքյան։ Մանավանդ եթե մենք միշտ դրա մեջ ենք, միշտ աղոթները կրկնվում են, շարականները տարբեր են, չգիտեմ, ներսես շնորհալու գրած շարականները տարբեր են, սաղմոսները մեկ-մեկ կրկնվում են, մեկ-մեկ տարբեր են։ Մենք ժամերգությունը, որպեսզի այդ եկեղեցու տրոփյող սիրտը մեր սրտի հետ խփի, մենք էլ մի քիչ մեր արյունները, այո, մենք պետքա գրաբար կարողանանք ժամերգությանը ներկա գտնվել, ոչ թե մարմնով, ներկա գտնվել մասնակցությամբ,
մասնակցությամբ։ Սրա համար փառք ասում մեր հեռախոսների մեջ այսօր կա այդ daily worship ծրագիրը։ Ես դե մի քիչ չեմ հետևում, որովհետև դե գիրք կա այդ daily worship-ը չգիտեմ, բայց ինչքան ես նայում եմ, ինքը հնարավորինս հասկանալի է, հնարավորինս ճիշտ է։ Չեմ տեսել դեռ որ ասենք այդ օրը լինի ենթադրենք Սուրբ Հովհաննես Մկրտչիտոն, ընդ շփոթված մի բան գրեն, չնայած տեխնիկայի ամեն ինչ հնարավոր է, բայց ունենք ժամագիրքեր ունենք մեր հեռախոսի մեջ, շարականեր ունենք մեր հեռախոսի մեջ, եւ վստահաբար հետևելով մենք պիտի կարողանանք քիչ-քիչ յուրացնել։ Ինչքան յուրացնենք, այնքան տեսեք եկեղեցին ամեն օր 8 ձայներից է, որ եկեղեցական շաբաթ ասեմ կամ ծիսակարգը բաղկացած է 8 ձայներից, այդ 8 ձայները ինքը որոշում է թե եկեղեցում շարականը, թե աղոթքն է որոշում, ինչ աղոթք պետք է կարդաս, թե քարոզներն է որոշում, ինչ քարոզ պետք է կարդաս, թե որոշում է այն մեղեդին, որը որ պիտի ինչ մեղեդիով պետք է շարականը երգվի։ Չասեմ, որ արդեն սրբերն ամեն մեկ միաշարականներ ունեն, տաղավարտոները բնականաբար ամեն մեկ միաշարականներ ունեն, պատկերացրեք, օրինակ վստահ եմ բոլորդ էլ ավագ շաբաթին ներկա եղել եք, խավարման կարգին ներկա եղել եք, այսօր անճառը լսել եք, այսօր անճառը հասկանալի է կարծեմ, վստահ եղեք, եթե դուք կարողանաք հետևել բառերին, արդեն իսկ ձեր համար այդ 4 ժամը մի ժամ կթվա։ Ավելին ասեմ, եթե դուք կարողանաք հետևել բառերի երաժշտությամբ, ուրեմն վստահ եղեք, որ պետք է ասեք ես խոր եք վերջացավ այն մարդը։ Հաստատ։ Որովհետև այդ երաժշտություններն էլ մեր ներսե շնորհալի մեծ գործ արել, շատ մեծ գործ արել, չգիտեք, այդ մարդուն Աստված մեզ տվել է, հա, իրոք։ Այդ մարդը ինչ մարդ է եղել, մինչև հիմա մեծ պատիվ արել հայազգին։ Հա, ինքը այնպիսի պարզությամբ, այնպիսի մելոդիկ, այնպիսի բառերով, այնպես է գրել, որ մարդ շշմում է։ Դե բացի ներսես, շնորհալին ասեմ, որ Մեսրոպ Մաշտոցի շարականներն էլ շատ պարզ, շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ են։ Ուզում եմ ասեմ հնարավոր է, եւ ինչու եմ ասում, որ եկեղեցին լինի մեր հետ։ Եկեղեցին լինի մեր հետ, մենք էլ արդեն եկեղեցու կյանքի հետ քայլենք։ Եթե եկեղեցու կյանքի հետ քայլենք, իսկ մենք կփրկենք էլի։ Եթե եկեղեցին փրկության ճանապարհն է, մենք եկեղեցի կյանքով ենք, մենք պետք է փրկվենք։ Եվ հետաքրքիր է նաև հետևյալ մի օրինակ կա, ասել եմ, էլի պիտի ասեմ, Սուրբ Աբդալմասեհի կյանքի օրինակը, փոքր երեխա է, կարծեմ հա ինքն է։ Ուրեմն ասում է եկեղեցում սրբերի վարքն են կարդում։ Եվ սրբերի վարքը կարդալով այդ հրյա երեխեն ոչ միայն իր ընկերները քրիստոնյան եւ այլ, այլ սրբերի կյանքը կարդալով, լսելով ինքը քրիստոնեության է գալիս։ Սրբերի կյանքը լսելով։ Ուրեմն ոչ միայն եկեղեցում ժամերգությունը, որը որ ամեն մի սրբի, գիտեք, ամեն մի սրբի ապրածի համեմատ մենք երգում ենք շարականը։ Շարականը մեր մեջ ավելի է խորացնում այդ սրբի ապրած կյանքը, Եվ Երուսաղեմում այսօր կատարվում, հա, գիտեք չէ, աղոթքը ինչքան մեծ բան է, այ որ աղոթեք, այստեղ կլինի, վստահաբար կլինի, վստահ եմ, Շելուդա պատրիարքն ասում աղոթքը ամենամեծ զենքն է, որովհետև այն շարժում է արարչի ձեռքերը, իմացեք, որ դա մեծ զենք է, երբ որ ամեն օր ընթերցվում է սրբի կյանքը, Էն էլ է գրաբար, բայց շատ բաց գրաբար է, եթե լսենք, մենք մեծ ոգեշնչում կունենանք մեր կյանքը ապրելով։ Թույլ կտակ դեր հայ։ Հասու։ Տեր Գյուրենն ասում էր, եթե ուզում եք գրաբարը շուտ սովորել, կարդում եք գրաբար, հետո աշխարհաբար։ Բառերը համեմատում եք եւ գաղտնիքը հայտնաբերում։ Ասեմ ձեզ, օրինակ տես մի հատ ֆիլմ կա, աղանդավորական չնայած, ոնց որ թե Եհովայի վկաներն են անել։ Այս մարդը գնում ինչ-որ հաբուրգիների մեջ, որտեղ որ միսիոներություն անում եւ Եհովայի վկաներ չեն։
Եվ ինքը իր մոտի ունեցած այդ իր անգլերեն աստվածաշնչով եւ այդ հաբորիգենների լեզվով աստվածաշնչով սովորում է իրանց լեզուն, հա։ Գիտեք, եթե մարդ անգլերեն է սովորում, իսկ անգլերենը բարդ լեզու է մի քիչ, շատ բարդ լեզու է։ Եթե մարդը եբրայերեն կարա սովորի, վստահ եղեք գրաբարը մենք հաստատ կարանք սովորել։ Այսօր մենք ասում ենք, վայ բողոքականները մանավանդ տաղանդավորները մեր շատ են մեզ ասում գրաբար, գրաբարը գեղեցիկ է։ Ավելին ասել, կան պատմաբաններ, որոնք որ հիմնավորում են, որ գրաբարը այն լեզուն է, որով որ Ադամն է խոսել, Ադամը, որովհետև Ադամից հետո Նոյն էր, չէ, աշխարհը ջրհեղեղով վերջացավ, Նոյը եկավ հայկական լեռնաշխարհում եւ Նոյով սկսեց, այսինքն Նոյը կրում էր Ադամի լեզուն։ Հետո երբ որ Հայկ Նահապետը գալիս է, մեր Հայկ Բելի այդ պատմություն չասեմ առասպել, պատմության մեջ ինքը գալիս է այստեղ եւ տեսնում է իր լեզվով խոսող մարդիկ, հենց գրած, իրեն հասկացող մարդիկ, Բաբելոնից հետո որ գալիս է, այսինքն այդ Նոյի լեզուն Հայկի լեզուն էր սրա համար, բայց կարծում եմ ավել բան չասեմ, եթե հարցեր ունեք Ճակատագիր գոյություն ունի։ Ճակատագիր գոյություն չունի ժողովուրդ։ Մենք բոլորս անբախտ մարդիկ ենք, անբախտ, որովհետև բախտ չկա։ Չէ, իսկ ո՞նց է որ մարդիկ ապագան տեսնում են։ Իրանք ինչ են ասում այդ մարդկանց, գուշակ, չէ՞։ Գուշակը գիտեք ոնց է։ Մենք օրինակի համար գուշակ գիտության մեջ են մի քիչ գիտնականներ գուշակության զբաղվում եւ բավական ճիշտ գուշակություններ են կատարում։ Օրինակի դες ասում, օրինակ, հա, դեսը կոպիտ բառով եմ ասում էլի։ Օրինակի համար սրանից 100 տարի առաջ մի գիտնական, շատ մեծ գիտնական գուշակություն կատարեց, որ մեր այս կյանքը եռաչափ, երկարություն, բարձրություն, լայնություն, այս մեր կյանքը երևի թե մի ուրիշ ավելի բազմաչափ իրականության մի մասնիկ է։ Պարզ տրամաբանեց, եթե այս սեղանի վրա երկչափ մի հատ բանական էակ լինի, ինքը երբեք չի հասկանա, որ այս սեղանի եռաչափ է, որովհետև ինքը երկու չափ ունեցող ուղեղ ունի։ Մենք էլ չի բացառվում, եւ 100 տարի առաջ այդ գուշակությունն է, կոպիտ եմ ասում գուշակություն, թեորիան առաջ քաշեց։ Դա համարվում էր տարածաչափության խնդիրներից մեկը։ Եվ 100 տարի հետո իր թեորիան ապացուցեցին, որ դա է ձևա մաթեմատիկորեն։ Չնայած դրա մասին եկեղեցին քրիստոնեությունը վաղուց էր ասում։ Ինչ էր ասում։ Ասում են մենք ապրում ենք, մենք մարդ ենք, մեր շուրջը հրեշտակները կան, մեր շուրջը սատանան կա իր աշխատողներով, Աստծո ողորմությունն է, որ մենք չենք տեսնում։ Այսինքն քրիստոնեությունը, մեր աստվածաբանությունը ասում է, որ մեր շուրջը կա աշխարհ։ Այն մարդն ֆիզիկորեն էր, չէր հավատում դրան, այդ ձև էր ասում եւ բացահայտեց, որ հարելի, այս մեր տեսանելի աշխարհից բացի ուրիշ աշխարհ կա։ Հիմա ավելի հետաքրքիր բաներ են ասում, բայց դե ուզում եմ ասեմ, ճակատագիր գոյություն չունի, մի պարզ պատճառով։ Եթե ճակատագիր գոյություն ունի, ուրեմն ինձ ամեն ինչ թույլատրելի է։ Ես ծնվել եմ, իմ ճակատագիրն է սա, ապրում եմ, այդպես էլ ապրում եմ։ Խուլիգանի ճակատագրով եմ ծնվել, խուլիգանի ճակատագրով էլ ապրում եմ։ Ինձ խեն դատապարտեմ, որ Աստված է մեղավոր, որովհետև իմ ճակատին խուլիգանի ճակատագիր է գրել։ Աստված նախախնամում է։ Ինչպես մեր եկեղեցու հայրերը գեղեցկորեն ասում են, մարդը երբ որ մանավանդ սեփական տաննով ով ապրել եք սեփական տան։ Սեփական տունը ամեն օր իրան պետք է խնամես։ Ասում Աստված ստեղծել է տիեզերքը, ինչպես ճարտարապետը տունն է ստեղծում։ Եվ Աստված խնամում է ամեն ինչը, ինչպես որ ճարտարապետը տունն է խնամում, որ այդ տունը չփրվի ժամանակի ընթացքում։ Ամեն ջուրն է, կաթալայ, լույսա եւ այլ, Աստված խնամում է։ Իր խնամքի մեջ, իր խնամքը մեր ազատ կամքին երբեք չի բռնանում, մեր ազատ կամքին, որովհետև մենք
կա դատաստան, որի առջև պիտի կանգնենք մեր ազատ կյանքի համար։ Շատ լավ կներ ճակատագիրը։ Բայց ասենք կոնկրետ երկրում ծնվել, կոնկրետ ընտանիքում ծնվել, դա էլ չէ, մի քիչ նման է ճակատագիրը։ Ես կարծում եմ նախ ոչ թե կասեմ ճակատագրի անման, այլ ինչ որ միտեղ Աստծո ողորմությունն է, որովհետև Աստված բոլորին նախախնամություն, որովհետև Աստված բոլորին մի իրավիճակ է տալիս, որը որ ամենահարմարն է այդ մարդու փրկության համար։ Վերջո, եթե այդ մարդը ծնվել է, ասենք օրինակի համար ծնվել է Աֆրիկայում, Մոզամբիկում է ծնվել։ Ինքը որպես մարդ, ինքը նախ ծնվել է որպես երեխա, ոչ թե որպես այն անհատը, որին որ մենք պատկերացնում ենք։ Այդ մարդիկ է պետք է ապրեն երկրի վրա, այդ մարդիկ է պետք է շատանան, եւ Աստված ամեն մեկի համար իր փրկության ծրագիրն ունի։ Անհատ մարդը հետագայում է դառնում, ինքը ծնվում է երեխա, չունենալով իր գիտակցումը, չունենալով այն, ունենալով որոշակի գենետիկ ժառանգություն իր ծնողներից ստանալը։ Բայց ինչպես որ Աստվածաշունչում ասում է, արդար ես դատաստանների մեջ, չէ՞ ասում, քո դատաստաններում արդար ես։ Այսինքն բոլոր հանգամանքները գնում են նրան, որ Աստծուն երբեք չես կարող նստես, դատես եւ այդ դատից արդար դուրս գաս։ Սա մի քիչ պրովոկացիոն կարող է հնչի, որովհետեւ մարդիկ շատ դժվարություն են տենում իրենց կյանքում եւ շատ կորուստներ են տենում, բայց սա այսպես է, այլապես Աստված լինել չի կարող, եթե արդար չլինի։ Աստված կատարյալ է իր արդարության մեջ է կատարյալ, իր սիրո մեջ է կատարյալ եւ ինչ որ մեր հետ կատարվում է, իր արդարության սիրո դրսևորումն է եւ մեր ազատ կամքի դրսևորումը։ Աստված մարդուն տվել է ազատ կամք որպես պսակ, բանականություն, որպես իր արարած մարդու թագ ու պսակը։ Եվ Աստված իր այդ թագ ու պսակի վրա չի բռնանում երբեք։ Եթե մարդը ուզում է փրկվել, իրան ոչ ոք չի կարող խանգարել։ Բայց այդ ես էլ չհասկացա, այդ գուշակները ո՞նց են։ Գուշակները իրանք գուշակում են։ Ո՞նց։ Որոշակի հանգամանքներ իմի բերելով։ Հանգամանքներ իմի բերելով, ասենք օրինակ, նախ առաջի հերթին գուշակների շատ ճարպիկ մարդիկ են մեկ-մեկ լինում։ Օրինակ Հովհաննես Հովհաննիսյան կարծեմ սրբերի պատկերասրահ է Հեսրետ մի հատ թե նորաթուխ սրբեր։ Այս մի հատ գիրք ուներ, որտեղ ինքը իր կյանքից մի հատ հատված է գրում, թե ինքը հիվանդանոցում պարկած այդ ժամանակ գարասկոպը, հա, հորոսկոպը շատ ժամանակ պայտակ շատ հետաքրքրում է, որոշում է ինքն է գրող լինելով կատականի եւ այս մարդկանց համար գարասկոպ գրի ինքը իր հիվանդների եւ գրում է այդպես ընդհանուր գծերով դրական եւ բացասական sense բաները գրում է եւ սկսում է ամեն մեկի համար կարդալ իր եւ հետաքրքիր է որ բոլորն ասում են ճիշտ է իմ մասին ասած հենց իմ մասին է ասած այսինքն նախ այդ ճարպիկ մարդիկ գիտեք մենք չկարծենք որ մեր շուրջը այնպիսի մարդիկ են որ բոլորը մտածում են ազնիվ ճանապարհով իրենց կյանքը պահի եւ իրենց երեսի քրդինքով ապրեն Աստված ինչ պատվիրան տվեց մարդը փորձեց խախտել ինչ պատվիրան ըլնի մարդը կհայտնվի մարդիկ որոնք կփորձեն խախտել ուրեմն երբ որ Աստված ասավ քո երեսի քրդինքով քո հացը վաստակես մարդիկ կան որոնք որ այդ պատվիրաններ ուզում են խախտեն եւ բոլոր ճարպկություններին գնում են այդ մարդիկ բոլոր ճարպկություններին այս ճարպիկ միտք ունեցող մարդիկ մանավանդ որոնք իրանց տատերից կամ մամաներից ժառանգություն են ստացել այդ կենսաձևը կա այս ձև երևույթ կա մոմ թափողա մեկը սերնդեսերուց մոմ թափողա չես հասկանում այդ ինչ ձև ապառնել սատանան դրան բայց նաև կա չարի անմիջական ազդեցությամբ այսպես ասած մենք երբեմն բացառում ենք որ չարը մեր հետ ապրում է ավելին մենք քնում ենք ինքը չի քնում մենք հաց ենք ուտում ինքը հաց չի ուտում մենք հոգնում ենք ինքը չի հոգնում մարդկային ցեղը ինչ կա ազգը ինչ կա աշխարհի վրա եւ դրախտից սկսած այն եղել է այդ բանական արարվածը
մարդու եւ միշտ աշխատել է մարդու կորստին։ Եվ գիտեք, հարցը նա չի, սատանան կարա այսպես ասանք, ինչ որ բուժում տա մարդուն։ Մենք բուժումը ընդունում ենք որպես միմիայն սրբություն։ Ժամանակավոր ինչ-որ թեթևություն կարող լինի մենակ մի բանի համար, որ այդ մարդը հավատա գուշակության ուժին։ Դե պատկերացեք մի ֆիզիկոս, սենց ասեմ, որը որ տիրապետում է տվյալ շարժվող մարմնի վրա ազդող բոլոր ուժերին, ինքը կարա ենթադրի եւ շատ մեծ ճշտությամբ, թե այդ մարմինը 2 րոպե, 3 րոպե հետո որտեղ կգտնվի եւ իրան ինչ ձեր կդրսևորի եւ ինքը ինչ դիրք կունենա։ Դե այդ կենթանին էլ արարված է։ Չարը չի արարվել, չնայած ինքը ձևատարել։ Չգոյություն այսպես ասենք։ Սաղ կյանքը մարդուն հետևում է, ձեզ, ինձ, այլ մեկին։ Ինքը ենթադրաբար գիտի, մեր մտքերն ինքը չի կարող կարդալ։ Մեզ կարա ինքը խորհուրդ տա, բայց երբեք չի կարա ստիպի։ Այդ մասին այն մարդը ամեն ինչ գիտի։ Այսօր մի հատ լավ ծրագրավորող իմ մասին 90%-ով ճիշտ պատկերացում տա։ Իմ այդ ընդհանրը համացանցում եղած այդ ինֆորմացիայով, հայտնի եւ անհայտ նույնիսկ։ Էի ուզում ես ինքը եւ այս մարդուն չոգեշնչի, շարունակեմ շոու։ Չէ, մի բան եմ ասում։ Պաշտպանվածությունը մեր համար, հետել իմանալ։ Հա, հետել իմանալ, լավ է, բայց կարծում եմ այս արհեստական բանականությունը գուշակներին կխփի։ Կարող է օգնի, խի։ Կարող է օգնի։ Այս ասեմ ու շարունակեմ այդ թեման։ 3 հենց բառացի 3 պատահական ծանոթացա մի հատ երիտասարդ բժշկի հետ, բժշկական ինստիտուտի պրոֆեսորներից մեկի, դասախոսներից մեկի հետ։ Կապրած լավ եք տղա էր մեր կոմերից էր, ալազարդուց էր, խոսացիք տենց, ասում է, ես 4 տարի եմ աշխատել, կլինիկական հետազոտություններ եւ այլ, որ իմ թեզը առաջ քաշեմ եւ ապացուցեմ, 4 տարի։ Ասում այն օրը, մի քանի օր առաջ, բարձր կուրսի ուսանողներից մեկը, ասավ, արի գրած գանք, 3 օրվա մեջ, ես քո թեզը հերքեմ, 3 օրվա մեջ, ասում ես բան չի ասում, չէ ասում, ետ կարի, չի լին գրած, վերջը պայմանավորվում են, ասում 3 օր հետո ինքը բերեց գիտականորեն հիմնավորված, բոլոր կանոններով դասված, մի հատ գիտական աշխատություն դրեց իմ դեմ, որ իմ թեզը հերքում է, բառացի ասում, իմ թեզը հերքում է, տարել եմ ես, այդ մեր աշխատակիցների, դասախոսների մոտ կարդում եմ, ասում են, հա, ես ինչ լավ արած գործ է։ Ու այս գործը ինքը արել է արհեստական բանականության միջոցով այդ տղեն։ Հա, դե ինքն է բժշկականի ուսանող է, հարց չկա։ Ուզում եմ ասեմ, սա պլյուս մինուսն է, բայց հիմա կան գուշակությունների։ Շատ Կիպրիանոսի մասին ով գիտի։ Իր կյանքի մասին գիտի։ Ճարպիկ գուշակների, ճարպիկ բաներն են, արհեստական բանականությունները։ Մեզ աշխարհը դա սուրա 2 կողմից կամ 2 կողմանի մետաղադրամ է։ Լավ բաներ են շատ բան։ Կիպրիանոսը մոգ էր, չէ՞ ինքը։ Այո։ Ինքը նաև լավ մոտիկ հարաբերությունների մեջ էր Չարի եւ նրա ծառաների հետ, որովհետեւ հա ինքը գործուն մոգ էր։ Այդ ճարպիկ մարդկանցից չէ, ինքը գործուն մոգ էր։ Կախարդ էր։ Հա։ Լավ թուղթուգիր բացող եւ ասեմ ձեզ նաեւ մենք չկարծենք որ Չարի հետ կապ չունեն, որովհետեւ մեր իմ ծանոթներից մեկը ասում էր որ կա այդ ձեր երևույթ, որ աշխարհի կախարդները իրանք տարին մի անգամ հավաքվում են համաժողովի, հա, այսպես բան կա։ Բայց դե հավաքվում են գլուխներն իրանք քա իրանք աստուն չեն հավաքվում կամ աստուն թշնամացած են, իրանք խնդրեմն է, մեզ համար դա վնաս չի, իրանք համար է վնաս։ Ինչպես Կիպրիանոսը դարձի եկավ, այս պահը մենք պիտի ուշադիր լինենք, Ժողովուրդ ջան, որովհետև սա ձեր հարցի պատասխանն է։ Հուլիանա անունով մի հատ աղջիկ կար, որը իրեն նվիրել էր Քրիստոսին։ Քաղաքի իշխանի տղան սիրահարում է հեթանոս, ուզում է Հուլիանայի հետ ամուսնանա։ Այս աղջիկն նվիրել է Քրիստոսին, չի ուզում ամուսնանա։
Այս տղեն գնում է Կիպրանոսի մոտ, ասում է քո ծառաներին ուղարկի, թող այս աղջկան այնպես անեն, որ ինձ սիրահարվի։ Ու պատմության մեջ այսպիսի հետաքրքիր տեղեր կա, ասում է ուրեմն Հուլիանան զգում է իր մեջ ինչ-որ մարմնական ցանկություններ, հակվածություն։ Աստծուն աղոթող մարդ է, Աստծու պատվիրանն իմացող մարդ է, հասկանում է, որ դա իրան չխաբող մարդ է, սա կարևոր է այսօրվա ժամանակ։ Եվ ավելի է աղոթում։ Իր պահքի մեջ, իր աղոթքի մեջ, իր հնազանդության մեջ ավելի է խորանում։ Այն իր դևերին ուղարկում ավելի շատ, այս մարդը Աստծու փեշից, ինչպես կասել մեր ժողովուրդը, ավելի է բռնում։ Եվ վերջի ինչ ալնում, ինչ որ մի հատ աղջիկ անհայտ հաղթում է Կիպրանոս անունով մոգին, որ ինքն էլ շշմում է, թե ով էր։ Գալիս է, լսում է, սովորում է, դառնում է եւ հետո դառնում է եպիսկոպոս։ Այսինքն, այս պատմությունը մեզ ցույց է տալիս, որ այ մարդ մենք Աստծու ճամփի մեջ ունենք։ Ով ինչ ուզում է թողանում։ Մենք Աստծու ճամփի մեջ։ Պարզ իրական պատմություն, որ այսօր ցանկացած մեկին հետաքրքրում է։ Բայց նաեւ նորից ասեմ, չարը կարող է, ինչպես Պողոս, ես չեմ ասում, կներեք, Պողոս Արաքյանը, 99% չարը կարող է գալ լուսով հրեշտակի կերպարով։ Սա ինչ է նշանակում, չի նշանակում, որ եկավ կանգնեց մեր դեմը, ասի վայ հրեշտակ, չէ։ Ունենա այն գործերը, որը որ լուսով հրեշտակն է անում, դրսևորվել այսպես։ Սա կոչվում է նենգություն։ Իր նպատակը այն 1% չարիքը առաջ տանելն է։ Եվ վստահ եղեք, այդ 1% չարիքը պիտի վերաբերվի փրկությանը։ Ոչ մի բանի չպիտի վերաբերվի, միայն պիտի վերաբերվի փրկությանը, որովհետև նրա նպատակը նա է, Քրիստոս եկավ մեզ փրկելու, ինքը գալիս է, որպեսզի մենք կործանենք այդ չարի բոլոր նպատակը։ Ուրեմն կարան բուժվենք։ Սատանան այնքան կուզի, որ աշխարհի վրա խաղաղություն լինի, բոլորն առողջ լինեն, բայց ոչ մեկը դրանց չգնա, չփրկվի։ Ոչ մեկը Աստծո անունը չտա, շատ կուզի, բայց ներվը գալիս է, ների մասին մենք միայն կենտրոնացել ենք երկրաշարժերի, հրաբուխների, պատերազմների, սովածության, մենք սրա վրա ենք կենտրոնանում, բայց մենք չենք կենտրոնանում դրանից հետոյի վրա, երբ որ գալու է, էսի նախնականն է, էսի գիտեք ինչն է, երբ որ մարդուն ուզում ես, չգիտեմ, կա այսպիսի մեթոդ չարի եւ բարու, երբ որ հարցաքննություն են կատարում, չարի բարու մեթոդը կա, այսինքն գալիս է մի հարցաքնողը գոռում, ճվում, մեղադրում եւ ասում, որ դու ստերից չես դուրս գա, այն մյուսը գալիս է ասում, վայ, գիտես, նա մի քիչ ես քո համար կգտնեմ երկի ճանապարհ, դու մենակ թե ինձ ասա ինչ ա եղել, ընկերական, եւ այս մարդը սիրտը բացում է։ Նույն մեթոդն է լինում, այսինքն պատերազմներ, այս կողմ, այն կողմ եւ այլ, ամեն ինչ մարդիկ արդեն ասում են Տեր Աստված մեզ փրկություն պետք չի, մեզ առողջություն ա պետք։ Տեր Աստված մեզ փրկություն պետք չի, մեզ խաղաղություն ա պետք։ Տեր Աստված մեզ փրկություն պետք չի, մեզ չոր հաց ա պետք մի հատ։ Մեզ հագուստ ա պետք, Տեր Աստված մեզ փրկություն պետք չի։ Դու մեզ պետք չես, այ մարդ, թող մեկը գա մեզ հաց տա։ Եվ մեկը գալիս է, լինում է խաղաղություն, լինում է առողջություն։ Մարդուն ասում է, գիտես դու չես մեռնելու։ Այն մարդուն ինչ ա պետք, որ ինքը չմեռնի, որ Աստծոց ընդհանրապես երեսթեքի, ընդհանրապես երեսթեքի։ Մենակ մահվան սարսափի առաջ ա, որ մարդը այն ամենակորած մարդն էլ գոնե Աստծուն դառնալու ինչ-որ մի հնարավորություն ունի։ Դա շատ կարևոր բան է։ Գալ խաղաղություն, հանգիստ, շատ լավ։ Մենք եթե դա ենք ուզում, պետք է ասենք, այ Քրիստոս է որ պիտի գա, Մուհամեդն է որ պիտի մարմնանա, Բուդդան է որ եկել է, արթնացել է եկել է երկիր, ամեն մեկը ինձ է։ Եվ ընդունեն եւ այդ ձև, այսինքն ասածս ինչ է, որ պետք է փրկությունը փնտրենք, Աստծուն փնտրենք եւ ոչ թե այն բարիքները, որ Աստված տալիս է, ինչպես Պողոս Արաքյանն ասում է, կարծում եմ ասում, որ ոչ թե տվածն են փնտրում, այլ տվողին են փնտրում, այս է։ Ուրիշ հարցեր։ Իսկ Տեր ջան, ներկայիս Պապը որ Հռոմի հայկական արմատներ ունի, դա նույնպես Աստծո նախախնամությունն է հայ ազգի համար։ Ասեմ ժողովուրդ ջան։ Ասում են սուտա։ Ամեն, չէ, սուտա, ճիշտ է, մեր եզրով փոքր է, ասում են Գագարինն էլ է։ Չգիտեմ։ Բայց ամեն դեպքում Լավրովն էլ հայկական արմատներ ունի։
ասում են Էրդողանն է հայկական արմատը։ Փաշինյանն էլ է հայ, բայց բոլորն էլ հայ են, Չէ, ես ոչ ես ասեմ ձեզ, այդ քաղաքականությունը մութ անտառ է։ Մութ անտառ է։ Բայց պապ ինչ Պապն էլ է քաղաքական։ Այդ էլ է քաղաքականություն էլի։ Հենց է դա Հենց այդ է քաղաքականությունը։ Ասում են, Ալիևն էլ հայկական։ դե գիտեք, պապը մեզ ինչ։ Հա, Ալիևի մայրիկը հայ է։ Ինչ եմ ուզում ասեմ, Ժորժ ջան։ Մենք մի հատ լավ պատմաբան կա, ասում է հայի սինդրոմն է։ Սպասում է Խաչակիները գան իրան փրկեն։ Սպասում է բյուզանդացի գան իրան փրկեն։ Սպասում է, որ պարսիկները գան իրան փրկեն։ Սպասում է ռուսը գա իրան փրկի։ Այս մեկը գա, ֆրանսիացին գա, անգլիացին գա իրան փրկեն։ Բայց երբ որ անգլիացին ասում է 30,000 զորքի զինում եմ եւ շոր եմ հագցնում, այդ 30,000-ը չէր հելուն կաններ։ Հայի սինդրոմն է։ 600,000 մարդ է ուղարկում, չգիտեմ ինչ ճակատներում կռվելու 300,000 զոհ է տալիս։ Պատկերացրեք, այս ժողովրդին պետք է բռնես ծեծես։ 30,000 մարդ չի անում, որ այդ զենքն ու շորը հագնի գնա իր հայրենիքը պաշտպանի։ Այն դեպքում, երբ որ տարածաշրջանում ինքը ամենահզոր պետությունն է։ Չղայնացա մեր ազգերը։ Այսինքն, ես ուրախ թող Հռոմի պապը թուրքերներ։ Հա, արմատներով։ Ավելի լավ, կիմանայինք թշնամի ունենք, ավելի լավ կպատրաստվեին։ Թե չէ փափուկ ուժով, այն մեկը Այն մուսուլմանին է Սուրբ Աննայի նշան տալիս, այն մեկը մի մուսուլմանին է ասում, ես ինչին ազգ եք դուք, այն մեկին ասում, ինչ ուզում են անեն, Ժորժ, մեր տունը մենք պետք է պաշտպանենք, վերջ, այդքան բան։ Հա, մենք, ինչպես Թումանյանն ասում, ցավը հինն է մնացել, ափսոս։ Այսօր կարդում ես Թումանյանի տողերը, այն որ տպել են։ Ցավը հիմնն է։ Խաղաղություն ձեզ։ Մենք էլ մեր երեխեքին օրնելուց պետք է ասենք ձեր տանջող ցավը մեզ է պատել։ Նույն տանջող ցավն է, ուրիշ ցավ չկա, մեզ է պատել։ Մենք էլ մեր երեխեքին օրնելուց պետք է ասենք ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Նույնն է։ Բայց կարանք սովորենք։ Չենք կարող։ Էս է կարամ ասեմ խիանին է։ Հոգևոր պատճառ ունի, որովհետև ապաշխարություն չկա։ Ապաշխարություն չկա։ Ապաշխարությունը ինչ է, Ժորժ ջան։ Ապաշխարությունը քո մեղքը խոստովանելն է։ Ապաշխարությունը զղջալն է։ Ապաշխարությունը քո մեղքին գործած մեղքի համաձայն պատասխան տալն է։ Բայց երբ որ ասում են, հա, համարժեք պատասխան ինչքանով այն մարդը ով էր, ասավ Մաքսավորը, ինչ էր, որ բարձացել է ժանտաթզենի վրա։ Զաքեոսը։ Ասավ, եթե մեկին, չէ, մի բան եմ արել, քարապատիկ կհատուցեմ, ապաշխարելը սա է։ Հիմիկ եկեք այսօր փրկություն կլինի։ Միանշանակ։ Ես ասեմ են իմ մշտական բառերը, որ Մարտակերտում ասում եմ։ Ապաշխարություն է։ Ազգը ապաշխարում է, երբ որ ազգի լիդերները ապաշխարում են։ Մենք 5 տականից տենում ենք, թագավորը հեթանոս է, սա աղիստայելը դառնում է կռապաշտ, բաղավին ապաշխարում։ Թագավորն ապաշխարում է, ամբողջ Իսրայելը ապաշխարում է։ Հիմիկ բերենք Արցախի օրինակով, որը որ Արցախի, բացի դա, Արցախի օրինակով ես հստակ բերեմ։ Չէ, Գրիգոր Լուսավորիչը մի քիչ ուրիշ պատմություն է, բայց Արցախի հնարավոր ապագայի օրինակով ասեմ։ Ես դե լավ Արցախի չասեմ, դե լավ Ծապլվարի օրինակով ասեմ։ Ես Ծապլվարի նախագահն եմ, որ երկար տարիներ Ծապլվարի բոլոր գյուղացիների բերքը, բարիքը եւ հանքային նյութերը եւ ամեն ինչը գրպանել եմ։ Եվ Ծապլվարս թշնամու առաջ է կանգնած։ Ես էլ առաջնորդ եմ, դիկտատոր առաջնորդ եմ, որ ժողովուրդը կամ իմ թշնամին է, կամ իմ ստրուկն է։ Այդ ձև եմ առաջնորդվում։ Հիմիկ իմ Ծապլվարը շրջապատված է, բաններս բուրդ է։ Ինչ անի, այս մարդը պետք է ապաշխարեմ։ Ապաշխարությունը գայս է ինձնից։ Ես ապաշխարում, ասում եմ, այ ես քան լցրեցի ջեպերս, այս ժողովրդին ես ինչ վիճակի հասցրեցի։
Արդեն սկսեցի հասկանալ։ Էսի նոր եմ հասկանում։ Սխալ բան եմ արել, մեղք եմ գործել։ Բա ոնց հատուցեմ բա ես։ Ժողովրդին կանոն ասում, ժողովուրդ ջան, ես խոստովանում եմ իմ մեղքը։ Տեսեք, ինքը հասկացել է։ Հիմա խոստովանում է։ Ես եմ արել, ժողովուրդ ջան։ Արել եմ։ Խոստովանում եմ։ Հիմա ինչ որ արել եմ, ես էլ իմ տները, դղյակներն, իմ ունեցած իմ հաշիվները եւ այլ, հետ եմ տալիս սաղ ձեզ։ Սաղ հետ եմ տալիս ձեզ։ Սաղ ապաշխարել եմ, չէ՞, պետք է հատուցեմ իմ մեղքի համար։ Հատուցում եմ իմ մեղքի համար։ Ժողովուրդը տենում է, չէ՞։ Վստահությունը վերականգնվում է իմ հանդեպ։ Քանի որ ես էլ այդ ոնց ասեմ, գործերի մեջ արդեն հմուտ եմ, Աստված Եգիպտոսում ստրկության մեջ ինչ որ մի հատ հրյայի չվերցրեց, ասավ գնա փարավոնի մոտ։ Մովսեսին վերցրեց, որտեղ Մովսեսը տեղյակ էր փարավոնի այդ տեղյակում, հա, ինչ ասենք, պալատում ներքին թե խոսելաձևին, տեղյակ էր թե ով ում ոնց ինչ ոնց հասնի, այդ ամեն ինչին ինքը տեղյակ էր։ Եվ փարավոնն է կլսեր Մովսեսին, դրա համար Մովսեսին ընտրեց։ Ամենապարզ ձևը եւ մնացած այն առաքինությունները, որ Մովսեսն ունի։ Այս մարդը, որը որ տարիներով այդ ծապլվարը ղեկավարել է, ծանոթ է հարևանների հետ, նիստուկացի հետ արարդաց հետ, եւ այս իր ապաշխարական արարքով վաստակել է ժողովրդի վստահությունը, իրանք միասնական դառան, չէ՞, այս մարդու շուրջ։ Ապաշխարությունը սենց է։ Թե միասնականին նույն ամեն հարցերից էլա, գեղ կանգնի գերանքը կոտրի։ Տեսնում եք, այս ձևա գործում ապաշխարությունը իմ կարճ մաթեմատիկական տրամաբանությունը, ասենց ասեմ էլի։ Բայց եթե մենք ասում ենք ժողովուրդը պիտի ապաշխարի, ապաշխարությունը անհատական ընթացք է, անհատական։ Այս ժողովրդին երկու հոգի գտի նույն մեղքը ասա, այդ մեղքի համար երկու ստեպ պետք է նույն ձև ապաշխարի։ Տեսեք, այդ ձևը այդ ձև չի։ Ամեն մեկը նույն մեղքի եթե գործել է յուրովի, գործել է տարբեր ձև, ապաշխարության ժամանակը, ապաշխարության ընթացքը ամեն մեկի համար յուրովի է։ Երկու հոգի նույն մեղքը գործում են մեր եկեղեցու ավանդության մեջ կա, նույն վանականներ երկուսը, բանկից փախնում են, գնում են մեղքի մեջ են ընկնում, հետ են գալիս։ Վանահայրը երկուսին էլ ասում է, մեկը մի քարանձավ եք մտնում, մեկը մի քարանձավ, 48 դուրս չեք գալիս, ապաշխարում եք։ Մեկը դուս ագալի լացելով, մեկը դուս ագալի ուրախ։ Նույն մեղքն են գործել։ Մեկը լացում է, որ մեղք է գործել, մեկը ուրախ է, որ Աստված իր մեղքը իրան ժամանակ է տվել, որ ինքը ապաշխարություն անի, հնարավորություն։ Այսինքն երկուսն էլ ընդունելի է։ Եթե մենք ասում ենք, ես իրեք միլիոն ժողովուրդը նույն ձև պետք է ապաշխարի, ամեն մեկը պիտի կենտրոնանա ինքը իր վրա։ Բայց եթե ուզում ենք ազգապաշխարի, ինչպես հինուխտն ասում, ազգապաշխարումը երբ որ թագավորն է ապաշխարող։ Բայց այդ թագավորինը մենք ենք ընտրում։ Փառք Աստծո, այսօր մենք հնարավորություն ունենք թագավոր ընտրելու, ճակերտավոր թագավոր։ Եթե 60%, ինչպես որ եղավ մի քանի տարի առաջ, տարիներ չեմ հիշում, 60% մարդիկ անտարբեր չլինեին, այսօրվա մեր իրավիճակը, ես չգիտեմ ինչ իրավիճակ է, բայց ես վստահ եմ 60% անտարբերության հետևանք է, ժողովուրդ ջան, անտարբերության հետևանք է, մի ասեք, հա, անտարբերություն, որովհետև մի բարձ ապացույց ենք 60% ազգությունը ընտրելու հնարավորություն ունեցող 60% մարդիկ չեն մասնակցել վերջին պարլամենտական ընտրություններին, իրանց բար մեկ է, կամ հավատներն են կործվել, դե հավատը չես կործում, կամ էլ հիմա կամ չի, այլ հարցեր, որոնք բայց ոչ տեսակարգականություն ժամերգությունը պիտի 8-9 ժամերգությունը պիտի կարդացվի դերայից 9 ժամերգության կանոնը, որ մենք այսօր ունենք դրած մեր սեղանի վրա, սա վանական համակարգի կանոնն է։ Մենք այդ վանական համակարգը չենք կարող մտցնել եւ դարձնել մեզ համար կանոն, աշխարհիկ քրիստոնյայի, ոչ թե վանականի կանոն։ Իսկ մենակ առավոտյան երեկոյան ունես դե այս այդ հարցին է պատասխանում։ Ժամերգությունը պիտի կատարվի ըստ սրտի ցանկության, Գիտեք, եթե սենց ասեմ ավելի, եթե քահանան
պատարակի մեջ իր երջանկություն չի գտել եւ իրան ասես ամեն օր կանոնա ամեն օր պատարակ արա, կանոնան իրան կվնասի հոգեպես։ Եթե պիտի նայես համայնքա եկելա ժամերգության, ինչ համայնք է եկել ժամերգության։ Ժամերգությունը այդ բաները դնելու մարդ չի։ Ժողովրդին հոգևոր, ինչպես ասեցի, հոգևոր դարձնելու համար է։ Եվ վստահ եղեք, եթե համայնքը լինի, ասած 9 ժամերգություն անող համայնք, եկեղեցում 9 ժամերգություն կա, վստահ, ես վստահ եմ ասում։ Բայց ցավոք սրտի այսօր մեր ժամերգությունները աղքատիկ են, այսինքն մարդիկ քիչ են։ Իսկ կա տեղ Հայաստանում, որտեղ Այո, կա։ Ինչու՞։ Չեմ ասի որ։ Գնանք, Չէ։ Չեք կարող ժամը 4-ին առավոտը հետենք ժամերգություն։ կարող ենք։ Դատերում։ Չի կարելի։ Կանանց մուտք արգելվում է։ Բայց կա, փառք Աստծո կա։ Փառք Աստծո կա, եւ այսպեսի մի բան էլ ասեմ, էլի, որովհետեւ նու հասկանում ենք, որ ասում է քարում բախչինա գնամ, պետք է այդ բախչից է խոսանք։ Ուրեմն մի հատ շատ լավ պրոֆեսոր կա դուխովնի ակադեմիայի, շատ հետաքրքիր պատասխանում է։ Այ օրինակ այդ 9 ժամերգությունից խոսանք, մեկը կասի, բա ուր են այն եկեղեցական հայրերը, որոնք որ հոգետես լինեն, որոնք որ մարդկանց այդ սուրբ հոգով ուսուցանեն եւ որոնք որ այդ հրաշքները տեղի ունենան սուրբ հոգին աղաղնակեւ գայշնի եւ այլ եւ այլ։ Այս հարցը տալիս եմ մարդուն, այս հարցը սարես այդ ալիքից։ Եվ այս մարդը շատ ճիշտ պատասխան է տալիս։ Ասում է չկան նրան աշակերտող աշակերտներ, չկան նաեւ ուսուցիչներ, որովհետեւ Աստված, ինչպես ասում է Ավետարանը, այս քարերից է կարող է Աբրահամի զավակներից սարքել։ Աստված եւ կան, չասենք չկան, ես վստահ եմ որ կան, բայց եթե աշակերտ չկա, մարդն էլ գլուխը կախ իր հողն ապրում։ Կամ էլ իր համար, ինչ գիտես, իր համար իր ժամերգությունը կարող է ինքը անում է։ Հա, իր համար, չգիտեմ, ես օրինակ լսել եմ մարդկանց մասին, որոնք որ ժամերգություններն անում են, բայց նորից եմ ասում, եթե մարդը չի հասունացել այդքան, իր համար դա կործանարար է, վստահ դա իր համար կործանարար է։ Նույնն հոգևորականն է դեր հայր։ Մարդու, այո, նայ հոգևորականն է։ Նայ, պահքը մենք պահում ենք։ Պահքը պահում ենք, պահքի օրինակով ասեմ։ Եթե մեր սրտի ցանկությունը չի պահքը Աստծուն մոտենալու համար, ոչ թե սեզոնն եկավ պահք պետք է պահենք, այլ Աստծուն մոտենալու, ոչ թե հանուն Աստծու։ Հանուն Աստծու գրաբար արտահայտություն է։ Հանուն Աստծու, եթե մենք այսօր մենք բան անենք, ասենց ասած վերլուծենք, Աստծուն մոտենալու համար, մեր եւ Աստված հարաբերությունը ավելի բարելավելու համար, եթե մենք պահքը միջոց չենք դարձնում, այլ պահքը զուտ միայն նպատակ է, այդ պահքը մեր համար կործանում է լինում։ Հպարտանում ենք։ Գիտես, ես աղու ջրով եմ պահում պահքը։ Տեր այ, պահքից հետո հիվանդանալ ինչ է։ Դե պահքից հետո հիվանդանալ Աստծո ողորմությունն է։ Այսինքն պետքա մենք, գիտես, չես կարա։ Մենք այսօր ուզում ենք, բայց մենք չենք կարա։ Այսօր մենք ասում ենք եկեղեցում այսպես, բայց մեր երեխուն չենք ուղարկում։ Լավ, մենք կարանք մեր երեխուն ուղարկենք շապի քաղաքին պատարակին 2 ժամ կանգնի։ Կարանք։ Որգը եկեղեցի Չի գնա, չի կարա, ինքը չի կարա։ Այդ երեխեք որ կարողանում են ովքեր են։ Ի վերջո Դե բան չունեմ ասելու, 3 միլիոնի մեջ 10 հոգի կան։ 3 միլիոնի մեջ 10 հոգի կան, հա։ Ես 10 հոգու մասին չեմ խոսում, հա։ Ես գոնե 3 միլիոնի 1%-ի մասին եմ խոսում։ 1%-ի։ 1%-ի։ Տեր այ, խնդրեմ այդ 3 ճաշու ժամերգությունների մասին։ Այդ է մի առթով։ Ժամերով ասեք, էլի։ Մի առթով։ Մի առթով։ Հա, ընդ գրած է 3-րդ ժամում։ 3-րդ։ Գումարում ենք 6։ 6-րդ, հա։ Կարծում եմ, հա 6 ենք գումար։ 3-րդ, 6-րդ, 9-րդ։ 3 Չէ, 6 ենք գումար։ Չէ, որպեսզի մեր ժամին հետ համապատասխանենք։ Ասենք 3-րդ ժամը քանեսին է, ժամը 9-ին է։ Այո։ 6-րդ ժամը քանեսին է։ Գումարում ենք 6, 12-ին է։ 9-րդը քանեսին։ Գումարում 9-ից 6 որ գումարեն 12 կլինի։ Չէ, ուրիշ բան եմ ասում։
Ընդ է գրած է, որ գրած է 3-րդ ժամը, որպեսզի հասկանանք մեր ժամով քանիսն է, գումարում ենք 6, բայց իրանք 3 ժամ են էլի։ Հա, դա հետի հետ։ Հա։ Ընդ է աղոթքները մեծ սաղացում է, որ այս ժամին դու բարձացար խաչի եւ մեզ փրկեցիր, ուրեմն այդ ժամին ենք անում։ Տենց է դա։ Ես սիրուն բարերը չի ասում։ Սիրուն բարեր, սիրուն բարերը ո՞րն է։ Այն հոգիդ հանում։ Հոգիդ հանում։ Հա։ Հոգիդ Պետք է հանում։ առանձին ասեք ու ժամերություններ։ Ինքը տարբեր մարդիկ են դերել ժամերությունը։ Կլինի մի օր Չէ, դերալ։ ոնց որ։ Այսինքն տարբեր մարդիկ գիտես ոնց է։ Չգիտեմ, կտենանք, օրը կգաք եկեղեցի կան, ժամերություն եկեղեցի կան։ Եթե մենք ժամերությունը բացում ենք, մենք տեսնում ենք մեր բոլոր հայրապետները, սկսած Գրիգոր Լուսավորիչից, Սահակ Պարթևից, Ներսես Մեծից, Հովհաննես Օձնեցուց, մինչև Ներսես Շնորհալի, Գրիգոր Տաթևացի, բոլորը ասեմ աշխատել սխալքն, ասեմ մշակել էդի սխալքն, իրանց ներդրումներ ունեցել։ Հովհաննես Օձնեցին, որպեսզի ժամերգությունները կարգված լինեն, ժողովները գումարեն։ Մենք գիտենք Մովսես Տաթևացու մասին, չէ՞, տոնը այս վերջերս զորավորում կատարվեց։ Մովսես Տաթևացին հատուկ գնացել է Երուսաղեմ, որպեսզի այնտեղ ծանոթանա, Երուսաղեմի միակ բանը եղել, որպեսզի այնտեղ ծանոթանա ժամակարգության մասին, որպեսզի հայ եկեղեցուն վերականգնի ժամակարգության ձևը եւ կարգը։ Այն ժամանակ այս հնարավորությունը չի եղել։ Այսօր փառք Աստծո, այսօր շատ մեծ հնարավորություն մենք ունենք, շատ մեծ, փառք Աստծո սրա համար։ Այսօր մենք կարանք սովորենք օրինակ արևագալի ժամերգությունը, որովհետև ինտերնետում արևագալի ժամերգությունը բարձրակարգ կատարմամբ շատ մաքուր ձևով կա, հա, կա, շատ գեղեցիկ։ Այսօր մենք շատ մեծ հնարավորություններ ունենք, իհարկե որից չենք օգտվում։ Ակամայից տենում ես, որտեղ որ անօրենությունը շատանում է, անտեղ Աստծո օրհնությունն էլ է շատանում։ Այսօր այդ նույն chat GPT-ի մասին չէ, արհեստական բանականության մասին խոսում։ Արհեստական բանականությամբ այսօր մենք կարանք եկեղեցական հայրերի գործերը մեծ ճշգրտությամբ վայրկյանների ընթացքում թարգմանենք հայերի եւ կարդանք։ Վայրկյանների ընթացքում մեծ ճշգրտությամբ։ Հա։ Ասենք այն գործերը, որոնք որ կամ գրաբար են միայն ձեռագրերում կան, բայց օրինակ անգլերենում է պահպանված, ռուսերենում է պահպանված, չգիտեմ, չինարենում է պահպանված։ Ինչ մեծ հնարավորություն ենք մենք։ Այն օրը ես փորձեցի ռուսերենից։ Շատ հետաքրքիր, շատ լավ է։ Շատ լավ։ Այսինքն ինչ արիք։ Թարգմանեցի ռուսերենից հայերեն։ 12 էջը 10 րոպե։ Ռուսերեն մեր ժամերգություններ, թե։ Չէ, երբեք ասորու գրքի առաջի հատորի այն առաջի մի քանի գլուխներ։ Ռուսերեն լեզվով։ Ռուսերենից հայերեն։ Հա, ռուսերենից։ Իրան ասում եք, ինքը գրում բերում է, չէ՞։ PDF-ը քաշում ես կամ տարբերակը Word-ը թեկուզ, կա ինտերնետում լիքն է։ Իրան տալիս ես եւ ասում ես թարգմանի հայերեն։ Իմը դեռ լա անվճար տարբերակն է, բաղվճարով տարբերակը թարգմանի, ինչ էր կանի։ Ուզում եմ ասել պետք է օգտվենք, որովհետև այսօր հզոր պետությունները իրանց դպրոցական ծրագրի մեջ ներառվում են արհեստական բանականությունը։ Եվ արհեստական բանականությունը ցավոք սրտի, բայց արդեն բերել են, մեզ են արդեն ինքը դպրոցների ինքը, չգիտեմ, դրա մասին չխոսանք, ուրասմա կապրենք կտենանք, էլի։ Չէ, բերել են։ Կապրենք կտենանք։ Այն ամենանի պիտի օգտվեն այս աշխարհի այդ տեպուզ այդ չարիքների դրական։ Գիտեք, ոչ թե դանակ էլի, մեկը հաց կգտնի, մեկը մարդ կսպանի, բայց ավելի հավանականա որ մարդ սպանի։ Բայց ավելի հավանականա որ մարդ սպանի։ Դերևորը շատ լավ հոդված էր գրել դրա մասին։ Կարդացել եք դերը։ Չեմ կարդացել, բայց գիտեք, նայեք, այդ բժշկի օրինակով,
Այդ բժշկի օրինակով չէ որ պատմեցի։ Մարդը 4 տարի թեզ է պաշտպանում, 4 տարի իր եւ այլ։ 3 օրում այդ թեզը այդ տղեն հերքել է։ Հիմիկ պետք է եւս գոնե մի 2 տարի կամ գոնե մի տարի, հաստատ ոչ 3 րոպե։ 3 օր հաստատ։ Պետք է դու ներդնես, որպեսի ժխտես իր ժխտածը։ Այդ էլ շատ բարդ է, բայց Դե ինքը կարա մի րոպեվա ընթացքում 10,000 գիրք ուսումնասիրի։ Կամ չգիտեմ ինչեր ու ինչեր անի, էլի։ Մի րոպեվա ընթացքում։ Իսկ մենք այդ 10,000 գիրքի եւ մի քանի տարի կարդանք։ Եվ ինքը ճշմարտանման, եւ ինքը ոչ թե բժիշկ է, ասենց ասենք էլի, այլ ինքը լեզվաբան է։ Այսինքն ոչ միայն միտք արտահայտում, այդ միտքը արտահայտում է գեղեցիկ լեզվով։ Ոչ միայն ինչ ասում, այլ նաև ինչպես ասում։ Սարսափելի ասա այդ առումով, բայց սա մեր ապագան է։ Սա մեր ապագան է, սա մարդկության ապագան է։ Ցավոք, բնականաբար։ Հա։ Միանշանակ, եթե այսօր հաշվապահը օրինակի համար 5 հատ ֆիրմա է կարում հաշվապահություն անի, եկուց մի հաշվապահը 100 հատ ֆիրմա կանի, կամ 200 հատ։ ինչ է լինելու մարդկությանը այդ։ Մի հատ հետաքրքիր ֆիլմ կար, Ժորժ ջան, դե այդ ֆիլմ, որ ասում եմ, դե ֆիլմն է սցենարիստի միտքն է, էլի, ոնց որ գիրքը կարդում ես գրողի, չէ, փորձն է, ուրեմն աշխարհի վերջի մի հետաքրքիր տարբերակ է էս սցենարիստը մշակել։ Ոչ թե կատակլիզմներ ես կոմենկոմ եւ այլ, այլ մարդկությունից վերցրվում է աճելու, բազմանալու այդ շնորհը։ Ուղղակի մարդիկ էլ չեն աճում, բոլորը եւ մարդիկ կամաց մի քանի 1-3 սերունդ հետո վերանում են մարդկությունը։ Անպատվությունը բերում է։ Այսօր Ժորժ ջան սարսափելի է։ Դուք չեք պատկերացնում, դուք չգիտեք ախր է։ Այսօր արհեստական արգանդներ են փորձարկում, որի մեջ պտուղը բարեհաջող զարգանում է։ Հա։ Պատկերացնում եք։ Հա, դա կա էլի մարդուց դուրս է դրված։ Պլաստմասը, հա, հատուկ միջավայրով եւ այլն անում են։ Բայց այդ մարդը որցը իրական մարդացել է։ Բայց ճիշտ ասած 3 ամիս, չգիտեմ ինչ-որ որոշակի ժամկետից հետո դադարեցել են, որովհետեւ Գերմանիա է եղել, պետության այդ մայր օրենքը արգելում է։ Աստծուն դեմ են դուրս գալիս էլի։ Ասեմ, գիտեք, Աստված ինչ էլ անեն, Աստծո օրենքներով են իրանք անում։ Իրանք ոչ թե նոր բան են հորինում, այլ Աստծո օրենքներով են շարժվում։ Իրանք ստեղծել են արհեստական արգանդ, որը որ Աստծո տված այդ օրենքներին համապատասխանում է։ Եվ իրանք ոչ թե, չգիտեմ, քարից մարդ են ստացել, այլ ձվաբջիջ, սերմնաբջիջ, ուղղակի միջավայր եւ մարդը աճել է։ Այդ մարդը ոգի կուշեն է։ Հետաքրքիր է։ Նու այդ հետաքրքիրը մի քիչ իրոնիայով ասենք, բայց Սարսափելի է։ Օրինակ ես հնում մի քիչ շատ ժամանակ առաջ կարդում եմ, չեմ կարծում որ դա իրական լինի, բայց մի հատ երկրի մասին էի կարդում, որտեղ որ օրենքով արգելվում է մարդուն գնալ եւ ասենք քարանձավում ապրել։ Օրինակ։ Չեմ կարծում որ դա իրական լինի, բայց դա կլինի ապագայում։ Այս մարդը ասում են ուրեմն գիժա, պետք է գիժանոցում ապրի, ոչ թե քարանձավում։ Իր առողջության, իրան լավ լինելու համար մենք այդ քարանձավից պետք է իրան վերցնենք, փոկենք, տանենք դժանոց, ընդե բուժենք իրան։ Տեսեք, ասիկն ճգնավորկեցությունը կամ առանձնանալը արդեն անհնար է դառնում։ Թեզ բան է Ժորժ ջան։ Երբ Դավիթ Մարգարեին ասում է, իր սերունդին ասում է, երկիրը կկործանվի, բայց Դավթի խաթը դու դա չես տեսնի, քեզնից հետո կլինի։ Ինչ մեծ օրհնություն է, որ դու չես տենում այդ կործանումը։ Շատ մեծ օրհնություն։ Հա, բայց մեր ապագա սերունդը կտեսնի չի ցավոք։
Դե Դավթի սերունդին ասում էլի։ Հա, բան չասեցի։ Այո, այո։ Ինչ կտեսնենք որպես։ Այդտեղ ոչինչ չացնում։ Այս Ուրանի ամենը փորձանում Իր արդեն սերունդեր չի լինի։ հա, արդեն միանշանակ Աստված սերա չկա մի երեխա, որ պետք է ծնվի եւ ինք այդ երեխան փրկվի, չգիտեմ 40,000 թվականին, եթե այդ երեխան պետք է ծնվեր եւ այդ երեխան պետք է փրկվեր, ուրեմն երկրի վերջը այդ երեխու փրկության համար 40 թվականին կգա, 40,000 թվականին։ Դա մեր հավատն է մեզ հուշում, Աստված սերա, Աստված այսինքն մարդկության վերջը գայս է ոչ թե նա համար որ ժամանակը վերջացավ Եհովայի կանայի նման 17 թվին պետք է աշխարհի վերջնի բախտները բերեց համաշխարհինը սկսեց իրանց բախտը բերեց համաշխարհին որ սկսեց գայցան մարդավաքին ոչ թե ժամկետը այլ մարդկությունը ուղակի այլևս փրկության համար եղող մարդկություն չի իրանք աստուն չեն փնտրել շո վերջ ինչ է այդ ձևը հանգամանքներն են ձևը Բայց այլ ասում է, կբերի կեղծ փրկություն ներառ։ Այսօր այն ամերիկացի տղաները, որ իրար նման հագնված քայլում են, մորմոն են ինչ են։ Հա, դե եթե սիրուն են, սիմպաթիկ են, ուրեմն մորմոն են։ Հա, 2 մետրանոց տղեր, տեսան որ ես ինձ տարօրինակ նայեցի իրանց վրա, ինձ հատը զգացի, բարև ձեզ են, ասեցի նոանցան։ Հայ Չի, հա, հայ Չէ, հայ չեն։ Իրանք հայերեն լավ խոսում են, շատ լավ։ Արդեն բանը։ Շատ լավ խոսում են։ Ասում եմ, մի անգամ ուղղակի կանգնեցրել եմ, հարցրել եմ, ասում եմ, ով եք, ինչ եք անում Հայաստանում։ Եկել ենք ասում եմ, ձեզ քրիստոնեություն քաղաք։ Ճիշտ եք արել։ Մենք 2000 տարվա քրիստոնյա ենք, փոխանակ մենք ենք ձեր երկիր, դուք եկեք։ Բան կաթոլիկներն էլ են եկել մեզ քրիստոնեություն։ Շատ գալիս են մեզ քրիստոնեություն։ Հոգականներն էլ եկան մեզ։ Եկել են, մենք մուսուլմանների մեջ ապրում ենք։ Փոխանակ այդ խեղճ մուսուլման եղբայրների մասին մտածեն, որ դժոխք են գնան, սենց ամբողջական զանգվածներով։ Եկել են, մենք որ դրախտի արդեն շեմին ենք, մեզ են ուզում քրիստոնյա դարձնել։ Այլ միշտ ժողովուրդը կասի նոր հավեր են դուս եկել, եկածի ձվեր են ացել։ Ժողովուրդ ջան, դե ինչ եք ուզում, բա Քրիստոս եկավ։ Աշխարհի վերջը պետք է լինի, թե չպետք է լինի։ Պետք է լինի։ Հա, մենք չենք տեսնի։ Բայց դե, որովհետև իսկ ձեր պատկերացմամբ ինչպես է լինի։ Շատ լավ։ Մարդիկ, գիտեք, դեպի դեպրին տեղ են ստեղծել, այն ժամանակ էլ է ձեր մի բան կլինի, սենց կսխմես, քուզած ուտելիքը կլինի։ Մարդուն ինչ ապեց, սպիտակուստներ, ճարպեր աստղաջրեր, էդ էլ ինչ այդի մեջ այսօրվա 3 դե printer կա, որը որ ցանկացած համի, ցանկացած որակի բուսական միս է տպում։ Իրանց նպատակը այն է, որ դա արտադրական մասշտաբներ լինի, ասենք օրինակի համար, չգիտեմ, օրվա մեջ մի քանի տոն տպի, ոչ թե մի քանի կիլո էլի։ Դե տես մի դա ինչ-որ մի կողմից լավ է։ Դե սնունդ է ինք ամենը։ Դե լավ է, դե այջան ինչի ժամանակի որ այդ մուսական միսը չի եղել, պահքը չենք պահել, չենք կարողացել։ Չէ, գիտեք ես, չէ, պահքի մասին չեմ ասում ես պահքի մասին չեմ ասում, ես Դեր ուզում ասի, վաղամիսը 3 եք տալուս բնական հավի միսը։ Սննդային դիֆիցիտի մասին եմ, դուք պահքի մասին ես չեմ ասում, ես ասում եմ մի օր, չէ, մի օր, երբ որ մարդկությունը ուտելիք չի ունենա, դրա մասին եմ, ես դրա մասին եմ ասում։ Իսկ ինչի պիտի չունենա, եթե այսօր այնքան շատ է ուտելիքը։ Ահա մի բան ասեցի զարմացա։ Կարա ասենք աշխարհի երկրորդ պետությունը Ամերիկայից հետո ով է որ իր ժողովրդի չափսով տոկոսային հարաբերությամբ ամենաշատ թարմ ուտելիքն է դենթափում։ Մենք ենք Հայաստանն։ Սարսափելի բան է, բայց դա շատ սարսափելի է։ Հայաստանն։ Դժվար է։ Մեր սովածներ կան։ Այդ նույն Հայաստանում մեր սովածներ կան։ Հացի հաց է, ռեստորանների քեֆերը, մեֆերը, որ մենք է սիրում ենք սենց ճոխ-ճոխ լցած խոմսախ չենք։ Սեղանը տես թողնում է։ Մենք էլ չենք սիրում, դե մի լավ այդ մշակույթը կա, որ ասենք այս լցուց հելաֆոնները տանենք հարևաններին, բարեկամներին կամ չգիտեմ էլի։ Չգիտեմ ինչ է, ծախում։ Լավ ժողովուրդ ջան, գնացի։ Ամեն Պահապան ամենային Քրիստոս։
Պահի ապահպանյա Երրորդնյազ ազգս Հաջ եկեղեցիս Հայաստանի Ածաստացիալ ժողովուրդս Հարության Թովանյա սուրբ եւ պատվական Խաչիվ Քովի խաղության Փրկի Երևելի եւ աներևույթ Թշնամի Ծաղրյանի արգոության փառավոր Հորովորդի եւ Սուրբ Հոգուն այժմ եւ միշտ եւ հավիտյանս Աստված